Ծաղիկն անհատույց է ծաղկում։ Երբեմն մենք դեմ ենք դուրս գալիս ողջ աշխարհին, չհասկանալով, որ մեզ ենք դեմ դուրս եկել։ Ավետիս Ավետիսյան։ Որդիս, պետք է մտքով ազատ լինես։ Ոչ, բոլորովին նկատի չունեմ, թե պետք է խուսափես պատասխանատվությունից։ Ազատություն չի նշանակում սկզբունքների իսպառ բացակայություն, սանձարձակություն։ Ազատամտությունն էլ դասերակության պակասի հետ չարժե շփոթել։ Պետք է ձգտել պահել հավասարակշռությունը։ Դժվար է, քանի որ վերոնշյալ երևույթները հնարավոր չէ շոշափել, աչքով տեսնել, կշռել։ Դրանք թանձրացական են։ Ստրկամտության համախտանիշը սերտորեն կապված է անսահման հաջողանալու համախտանիշին։ Երբեմն պետք է դեմ դուրս գաս ինքդ քեզ, իսկ եթե պետք լինի նաև ողջ աշխարհին։ Յահու, կեցցե Դոն Կիխոտ լամանչացին։ Լավ, հանգստացիր։ Որդիս, սպասիր, ինքս ինձ հետ եմ խոսում, ինձ կարգի եմ հրավիրում։ Հա-հա-հա։ Ինչ էի ասում, հա, երբեմն պետք է նաև զիջել։ Սա էլ է աճ, փորձառություն։ Ես կիսում եմ մեծերի այն կարծիքը, որ ապրելու հիմնական նպատակն աճն է։ Շատ հաճախ աճում ենք հանուն ինչ-որ բանի։ Ինչ է, պարտադիր է։ Նկատի ունեմ, մեզ իրականում պետք չէ, բայց անում ենք, որպեսզի արժանանանք խրախուսանքի։ Մի ապուշություն։ Ոչ մի ծաղիկ չի աճում կամ ծաղկում հանուն հաճոյանալու։ Այն անհատույց է ծաղկում ու բնավ չի խանգարում, որ նրանով հիանան բոլորը։ Ծաղիկ ասեցի, հիշեցի։ Ես մորդ շատ էի ծաղիկներ նվիրում։ Համենայն դեպս մինչ ամուսնությունը հաստատ, իսկ հետո ոչ այնքան հաճախ։ Վերջերս էլ քառակուսի եմ դարձել ու չեմ նվիրում։ Ոչինչ, սա էլ կանցնի։ Թե կարող ես կնոջդ տար վարդերի գիրկը։ Վարդը մի պոկիր նրան հաջողանալու համար։ Լավ, դու գիտես, դու, կինդ, ձեր վարդերը։ Եթե քեզ դուր եկավ կատարածս աշխատանքը ու գնահատեցիր այն, ապա շնորհակալ կլինեմ, եթե հավանես տեսանյութը, բաժանորդագրվես ալիքին և հասանելիություն ունենաս մնացած տեսանյութերին։